Գուցե չգիտեմ ինչ որ ուժեր պիտի նոր ձևավորվեն, առաջ գան, որտեղ այս հատ ինձ համար նա հատկապես այս վերջին մեկ շաբաթը, ես մտածեցի ոչ մի բան չի կարող զսպել, ահել, ինչ որ մի քաղաքական գործ չի, քաղաքական ուժի, որ փողոց չգնա, անկախ նրանից իրա եթե ինչ գիտեմ, 5 մարդան գալու, 10 մարդան գալու։ Անժելա ջան, ես այս մարդը տեսնում ասում եմ Սյունիքում եկել է, ադրբեջանցիներն էլ չէ տեսնում։ Եկել եմ, հասել եմ։ Հիմա դուք հասկանում եք, որ պարոն Բագրատյան ասեց, իդեր քիչ չան 10 րոպե տեսերը լինելու մեծ աստունից են հրավիրել, հա, երեք ուժերի։ Ասենք ինքնին ասել դուք պատկերացնեք, եթե ջրի գլխին կանգնեն, Գորիսը ընդհանրապես ջրա զրկվելու եւ այդտեղ մարդ չի մնալու։ Այդտեղ Երևանում քննա։ Ուրեմն տեսեք, քաղաքականությունը հանգիստ նստած։ Ես առաջին անգամ եմ այսպիսի հայտարարություն անում, ինչ որտեղ որպես իրավաբան, երևի իրավաբանական իմաստով սխալ եմ անում, բայց ես պատի անեմ ում համար հաճելի ու համար հաճելի չի, ինձ չի հետաքրքրում։ Հերիքա մենք տարակերության հետևից ընկնենք, սահմանադրական կարգի պահպանում, սահմանադրական, արա Նիկոլը սահմանադրությունն է պահում, որ մենք սահմանադրություն պահենք, այսինքն կարելի է պետությունը քանդել պոլիշոր սարքելով սահմանադրությունը, թքածումնալ սահմանադրության տարի եւ ոգու վրա, իսկ մենք հենց հանկարծ որոշում ենք ընդդիմադիր պայքարանը, մենք ասում ենք, օ, սահմանադրությունը պահենք, ոչ, ժողովուրդը չպետք է հանդուրժի, որ Փաշինի որ Նիկոլ Փաշինի օրոք ընդդրություն լինի, որովհետեւ Նիկոլ Փաշինը իր անվտանգություն ապահովելու համար, իր այդ հաստ կաշին փրկելու համար դիմելու է ամեն մի քայլի, որպեսզի ընդդրությունները ամենա բարձրագույն մակարդակով կերծվի։ Այսօր, այո, այսօր նա ասեմ, ստախոսության Օլիմպոսն է ղեկավարում, ստախոսության Օլիմպիադայի անգերազանցելի չեմպիոն։ Մարսում է, որտեղ ժողովուրդը հանդուրժում է։ Բարձրագույն հողի կեսը մնաց ադրբեջանցիների Սիսիանում, պարզա, չէ, դիտքերը։ Ասպա եկել են, եկել են թող գնան, արա էլի եմ ասում, այդ տղա էսի ծանուն չի, որ գանհետան, արա։ Սա հայրենի հող է, մի հատ քրեական գործ ցույց տու հենց իմ այդ տղա Նիկոլ Փաշին, որ քրեական գործը հարուցած Հայաստանի սահմանը հատած ադրբեջանցու նկատմամբ չկա, ինքը չի էլ հարուցելու, որովհետև էլի եմ ասում, Ալիևը կկանչի գլխին մի հատ կկատաստի, կասի այդ տղա էս տեղը չես բերում, ինչ ես անում։ Ես ավարտեցի իմ ելույթը։ Բայց սպասում են, ակնկալում են, չի գիտեմ, գուցե այս քանի օր ինչ-որ բան առաջ կգա։ Ես չեմ կարող ասել, գուշակություն դանը։ Միանակ իրենց այդ ուժերը առաջ կան, 50 հոգով թուրքը գոնե տեսնի ադրբեջանցին, տեսնի, որ նա 50 մարդ կա, որ այս պահին իր հողի մեծ մասը տարել են, ինքը դուրս է։ Լավ, մի բան էլ ասեմ այդ ձեր ասած, ձեր նետած մարտահրավերի շրջանակներում եւ ավարտեն։ Ուրեմն որոշ քաղաքական ուժերի թվում է, որ իրանք այժմ եւ միշտ Հավետյանը Հավետենից են։ Չկա այդպես բան, կյանքը շարունակվում է։ Չէ։ Հավերժական են միայն սարերն ու աստղերը, ոչ մի քաղաքական ուժ հավերժական չի։ Մանավանդ եթե նա չի դիմանում ժամանակի մարտահրավերներին։ Եթե հենում ասում են, մենք բանը չենք ընդունում այս կառավարությանը 100%-ով, բայց հենում ասում են, հարգելի պարոն վարչապետ, ես դրա համար չեմ գնում կառավարության նիստերի, բանի հարց ու պատասխանի, ինձ ասում են խիչ ես գնում, տողուր անտեք կառավարություն, եթե ես չեմ ընդունում Նիկոլի այդ Փաշինի բանը, պաշտոնավարման իրավաչափությունը, ես ինչ եմ գնում կառավարության, բայց այդքան ասում են կառավարությունը սահմանադրության համաձայն բաղկացած է վարչապետից, փող վարչապետերից եւ նախարարներից։ Ընկեր ջան, եթե դու այդ վարչապետին համարում ես ոչ իրավաչափ պաշտոնյա, ոչ լեգիտիմ պաշտոնյա, դու ո՞նց ես գնում նրա հարց ու պատասխանին։ Հարգելի պարոն վարչապետ, չէ մի չէ, թան չէ, բրդած մածուն։ Սուսա Շամոյանը գրում է. Ես եզդի եմ ու միշտ գովաբանել եմ հայրին, հիմա մտածում եմ անթազիպ եք դուք։ Չէ, լավ, ես հարգում եմ մեր եզդի եղբայրներին, մեր ժողովրդի իրանք են, գիտեք ինչ են ասում։ Դուք հասկացում եք, որ համաշխարհային պատմության մեջ գրվելու է, կապիտուլյանտը չկա, այդպիսի երկու դեպք կա, որ շատ կարճ, կապիտուլյանտը տվել է Հայաստանը, տարել է 10,000, հիմա արդեն 11,700-ի մասին է խոսքը, եւ մնացել է իշխանության։ Բայց զոհերի մեջ էլ եզդիներ կան, չէ՞։ Բայց այդ մարդկանց հայ ժողովուրդը հանբանը հանդուրժել է։ Անժելա ջան, դուք հասկանում եք, մենակ Նիկոլ Փաշինյանի խաչը։ Այդ զոհերի մեջ եզդիներ էլ կան։ Ես իրանց վրթովում ուկնել եմ, հասկանում։ Ճիշտ է։ Վրթովված է, դրա համար ես չեմ հակադարձում, հատկապես որ քինա։ Բայց ինչքան եզդի, մեր հերոս եզդիները, որ գլուխը կտրեցին, բայց մարդիկ իրավունք ունեն վրթովվել, ինչի մասնա խոսքը։ Մենք իրանք Հայաստանում ապրելով նաև կիսում են հայ ժողովրդի ճակատագիրը, մենք բախտակիցներ ենք։
Մենք ճակատագիրը կիսելու իմաստով բախտակիցներ ենք։ Դրա համար ճիշտ են անում, որ վրթովում են։ Բայց հիշեցրեցին, որ միջանցքի մասին է խոսքը, որ այո, չի բացառում, որ այդ միջանցքը տվել է, որտեղ Ալիևն ասես, չէ, կստանա միայն միջանցքին դիմաց։ Ահա, եւ դրան ինքը կարողանում է։ Հետո ամեն օր ասում եմ, գերիների ծնողներ, իրանց ոդկով եկել են, հայտնվել են Հայաստանում, 300 քանի գերի կա։ Այդ Գերիների հարազատին ասեն մի քաղաքականացեք Նիկոլը չի գիտեմ։ Ուրեմն հիմա Նիկոլը չէր կարող ձերբակալել 200 քանի ադրբեջան։ Իհարկե, բայց ես դեմ ասում։ Քո ձերբակալել փոխանակել։ Ժամանակին առը 90-ականներին այդպես են արել։ Տո Նիկոլը քանի գլխանի ա Սամվել Բաբայանին թող գնան իր սիրելի։ Սամվել Բաբայանին հարցնի, ասես Սամվել Բաբայան, քեզ ո՞նց են ազատել։ Իրան գերի են վերցրել դրա դիմաց դատախազի տղային, գերի են վերցրել հայերը։ Ես էլ ասեմ Նիկոլը, Այանժելա ջան, Նիկոլը մենակ ժողովրդի վրա հաթաթա տալի, մատ թափ տալի ազգային ժողովից։ Նա քանի գլխանի է այդպես բան անի։ Իհարկե պետք է աներ, բայց ես այդ եմ ասում, բայց ես այդ հարցն եմ տալի։ Ինչու՞ չի հիմա ձերբակալվել 200 ադրբեջանցի սահմանազանց, եւ որոնց մենք կարող ենք փոխանակել մեր, բայց դու պատկերացնու՞մ ես այսօր մեր ռազմագերիների ծնողների հոգեվիճակը։ Իրան ինչ կա, իրա տղեն գարեջուր է ծախում, իբր էլի ծախում է։ Կամ ասենք, այդ ինչ PR-ի միջոց է, այդ էլ պետք է ասեմ, քնածից չեմ ծիրում ընտանիք մտնել, բայց ես էլ աշխատավարձ ծատալի։ Չգիտեմ ինչ կա, բայց ասենք, բանը Դու վարչապետի պաշտոնի։ Ո՞նի գիրք վաճառի։ Այո, հենց այդ եմ։ Դու խրախուսում ես գիտելիքա հենց տնտեսություն, բան, արա քո տղեն իբր բան է, էլի, հենց իրանք հասարակ ընտանիք են, գնացել է գարեջուրը։ Այդպես լավ չի, թե այդքա կալգոտ կա վաճառի։ Գարեջուրը քիչ է։ Յուրերիցս մեկ առաջարկեց, որ մենք Եմես ստացեց, որ փոքրամասնություն են մարդիկ, որ առաջին իսկ օրվանից գիտակցեցին, որ երկիրը ողբերգության արժեվ է կանգնած, ես ասեմ արցախցիք էին ամենավան գիտակցում, հետո այն արցախներին հասկանում էին, որ սրա գինը արցախն է լինելու։ Չէ, հետո մի հատ էլ բան, մտկովս անցավ էլի, կներեք Անժելա ջան, հազար անգամ ներողություն։ Նայեք, բան իր տակ պարկած լրատվամիջոցներն ու լրատվական գործիչները Նիկոլի մասին, էլի Փաշինի մասին է խոսքը, իրան հերոսացնելու իհարկե բնականաբար ամփառոնակ փորձ էին անում, ու ասում էին, որ բանա, չէ, իրա տղեն հերոս է։ Անժելա, հերոսը ո՞նց կարա պատերազմական իրադրությունը շարունակվելու դեպքում գնա գարեջուր վաճառի։ Բայց իրա հերոսական ընկերների ճակատագիրը իրան չի հետաքրքրում։ Հա, ես հարց եմ տալի։ Եթե Փաշինի տղեն հերոսա կրվելա, ասում են ինքը, եսի միշտ դիրքերա պահեն, ինչ արա։ Այն ինքան կարա դիրքեր պահի, ինչքան ես Բրազիլիայի հավաքականի, բանի, ֆուտբոլի դարպասը։ Ինչի մասին է խոսքը։ Բայց եթե նա հերոսա, արա հերոսը պատեր, այսօր հենա դեռ շարունակվում են, չէ՞, մեր սահմանների խախտումները, հենա դեռ շարունակվում են մեր տարածքների հանձումները։ Հերոսը հետո գարեջուրա ծախամ, արա այս շարլատան հիմարները ամոթ ունեցեք, արա դու։ Մի քիչ պատիվ ունեցեք ժողովրդին, այն շիտեր դնողը ինքն է էշելում, հետո որի վրա բանը Թամբ են քցում ու Սյունեցիների հույսը, ասում են Էրատոն կարող է հասնի, որտեվ այդտեղ էսքոլի ես չի չեմ հասկանում, հեգնում էին իրենք, թե իրականում սպասում են, որ Էրատոն կարող է։ Գիտեք ինչ, Անժելա ջան, իսկապես մենք ապրում ենք շատ վտանգավոր ժամանակահատվածում, ժամանակաշրջանում, մենք երկիր ենք կորցնում, եւ այսօր մի խելագարի պատճառով սաղասան գնենք հոգեխանգարմունքի մեջ։ Դուք հենա մի հատ խնդրում եմ, էլի, մի հատ դուք նայեք իրա իր ընտանեկան բան էլի կերպարը։ Ես կյանքում չեմ մտել մարդու ընտանիք, չնայած իր գաղտնի գործակալները, այսպես ասած, շատերիս ընտանիքների հեղինակության հետ են փորձել խանալ, ենորնել, գրել են, թե իբր բանը շուխուր են տարածում, յանի Պետրոսյան Գևորգին տարել են, նկար են ցույց տվել, ստորացել։ Արա այս երկրում այդպես տղա չկա, այն օրը ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, որ Պետրոսյան Գևորգին կարողնա ստորացնի։ Հենց վաղ եկավ, ես եմ ստորացնելու ու ցույց տալու, թե ստորացնելը որն է։ Ամոթ ունեն, ինչ ասես գրում են, տարբեր բաներ, այլ կապ ունեցող, այլ կապ չունեցող, այ գետինը մտնեք դուք։ Նորից եմ ասում, իմ աղջիկը իրավունք ունի սրան նրա մասին գրառումներ անի, իմ տղեն իրավունք ունի կանաչ նասկիներով բանը քաղաքում օրը ցերեկով փարթյանի, վերջում էլ որպես հերոս գնա գարեջուր վաճառի։ Ես դա չեմ հասկացել, չեմ հասկանում, ով ոնց ուզմա թո մեկնաբանի։ Տեսեք, ես եմ մի հետաքրքիր գրառում կա, ես ասել որ իմ հարազատներն ու բարեկամներն են անդադրա մասին խոսում։ Այսօր ամբողջ աշխարհում հայ ազգին ձեռք են առնում, ինչ է նշանակում 3.5 կիլոմետր ճշնամուին մտնում է, դրանից հետո գնան ճշնամուհի բանակցությունների եւ այլն եւ այլն։ Այսինքն չեն գիտակցում, որ մեր հայրենակիցները ինչքան ստորացած են, որ ոչ մի բանով, հա դեռ լա առայժմ
այսպես ասած ազ կոչվելու իրավունք ունեցող մի ադրբեջանցիները այսպես հեգնում են, թեքում են, ինչ ասեք անում են։ Այսօր ցեղախումբը ադրբեջանական ցեղախումբը հեգնում ու ծաղրում է հազարամյա պատկություններ ունեցող հայ ժողովրդին, բայց ես ձեզ ասեմ, գլուխները պատին են տալի, իրանք հայ ժողովրդին չեն ծաղրում, իրանք ծաղրում են մի հոգու, ում ազգանունն է Նիկոլ Փաշին։ Եվ վերջին դիտարկումս այստեղ յուրերիցս մեկը ասաց, որ տեսեք, մենք 3 տարի են առաջին օրվանից ասում ենք, որ սա աղետ է, ուր է տանում, հա, ինքը ուներ մեծ բանակ պաշտպանում են իրենք, ուզում եք ժեղ ասեք, ուզում եք զոմբի ասեք, ազատ կարելի ամեն ինչ ասել, կամ հիմարներ ասել, կամ միամիտներ ասել, կամ խափվածներ, ամեն ինչ կարելի է բնութագրել, որ պետք է այն փոքրամասնությունը, որ առաջին իսկ օրվանից հասկացել է, որ ինչ աղետ է գալի երկրի գլխին, պետք է շատ ավելի անհանդուրժող լինի նրանց նկատմամբ, ու հատկապես այն օրակի նկատմամբ, ովքեր այս պատերազմից հետո շարունակում են Նիկոլին պաշտպանել, կամ այդ իմ քայլական, որ այսպես արդեն բանով ասում են երիտասարդական այդ նկարտուններ ունեցող այդ տեսակին հանդուրժող, պետք է ավելի անհանդուրժող լինել իրենց նկատմամբ, համաձայն եք, որովհետև իրենք ուժ են տվել Նիկոլին, որ Նիկոլը այսօր իր գործի, հա, պաշտպանելով Նիկոլին, ուժ են տվել, որ Նիկոլը իր գործի ցեղասպանությունը Արցախում 75% տա, եւ հիմա էլ շարունակում են ուժտալ, եւ իրենք պատասխանատու են, ամեն մեկի ճակատին գրված է, որ իրենք են մարդասպան, որ իրենք են հողատու, իրենք են կապիտուլատու, եւ ասում կապիտուլանտ, եւ այդ փոքր 1% ենք հիմա մենք, որ պայքարել ենք, չգիտեմ 3% ենք, շատ ավելի անհանդուրժող ու պիտի բան կատեգորիկ լինենք այդ հարցում իրենց նկատմամբ։ Ես մի հատ ձեզ հարցնեմ, բայց առանց հարցի պատասխանի սպասելուց հետո անցնեմ պատասխանին ու սրանով ավարտենք։ Ձեզ ասել են, որ ձեզ հաջողվում է զրուցակցին հունից հանել։ Հիմա դուք ինձ հունից հանեցիք։ Ստոն Նիկոլովը որ դրանից վախենում են։ Մի մարդ, որը եթե իսկապես ժողովրդի առաջնորդ է, այսօր 2000 ոստիկանի պաշտպանության ներքոյա շրջում վախեցած, կռացած, կզած, պատկերացնում եք Նիկոլի ուժը ինչու՞ էր կայանում։ Ես ուզեմ մեր ժողովուրդ հավասկանա, Անժելա ջան, Նիկոլի ուժը ինչու՞ էր կայանում, որ նա այն ժամանակ, այն իրա, չէ, խափել է իրա հերթին, այն իրա բանը վերելքի ժամանակներում, այդ 3 տարի առաջ, նա անհրաժեշտության դեպքում կարող էր մի կոչով, ասենք մի ժամում, ենթադրենք 20,000 մարդ, չէ, ապահովել, ասենք դատախազության դեմը, ազգային ժողովը շրջափակել տար որպես համադրական կարգի խախտում, ուրիշ բան եմ ասում, այսօր դե հա բնական է դրանց մեջ ովքեր են մեծամասնություն կազմում, կիսախելագարները, աղանդավորները, սեռական փոքրամասնությունները, հա, բայց չեմ ուզում վիրավորել ժողովրդին, բայց այսօր ինքը 2 ժամ որոնք անի կախկանձի 2000 մարդ չի կարա հավաքի, գնում է գյուղեր, հլը տեսեք կոնտինգենտը, բերում ես երեխեքի հետև այն ապաստակ, դու թաքնվում ես, երեխեքի, պարավ տարեց մարդկանց, տարեցների մի խոսքով զարամյալ մարդկանց, հետևը թաքնվում է, հետնել բրոնի ժիլետով, տեսակ, երկրորդ նախագահ ինչ, իմ կարծիքն եմ ասում, ես ոչինչ որ խոսել եմ, իմ կարծիքով ինքը շատ ճիշտ ժեստ տարեց, ինքը ելույթի ժամանակ հանեց իր բաճկոնը, որպեսզի ժողովուրդը տեսնի, որ ինքը սպիտակ համազգեստ է կրում եւ զրահա բաճկոն չունի։ Ի տարբերություն չակերտավոր ժողովրդական վարչապետ Նիկոլ Փաշինի, ով տեղաշորել է մտնում զրահա բաճկոնով։